Բարև սիրելիներս, տեսեք մեզ մոտ այսօր ինչքան լավ պայծառ եղանակ է, շուտվանից չէր եղել այսպիսի լավ արևոտ եղանակ։ Մենք հիմա Lidl-ում ենք ու այստեղ կա սարք հատուկ հացը կտրելու համար, ոչ բոլոր խանութներում կա, ու ես այսքան տարի որ ապրել եմ, առաջին անգամ կփորձեմ ձեզ հետ միասին այս սարքով կտրել հացը։ Իմ կարծիքով սա շատ լավ հարմար տարբերակ է, որ կարող ես քո ուզած հացը ինքնուրույն կտրես և կտրած արդեն տանես տուն։ Այստեղ ամեն ինչ հերթականությամբ նշված է, հիմա կընտրենք չափը, մենք սիրում ենք բարակ կտրտված, ու այստեղ արդեն ապարատը մեր փոխարեն կկտրի հացը։ Ապարատից օգտվելը լրիվ անվճար է ու ինքը հենց հացի բաժնում է դրված, բայց ցավոք ամեն խանութում չի։ Արդեն հացը կտրատվեց, հիմա կբացենք, կդնեմ հատուկ տեղը, չորրորդ տեղը, այստեղ նկարով արդեն ցույց է տալիս, ու հետո կդնեմ փաթեթի մեջ։ Մենք արդեն տանն ենք, Lidl-ից գնեցինք խաղող, պոնչիկներ, այսպես են կանաչին այստեղ վաճառվում, պանիր ենք գնել, ռուսական խանութից մեր սիրած նրբերշիկն ենք գնել, մածուն, սպաս էի որոշել պատրաստել, հավի միսը ժայտեցի, հիմա դուրս ենք եկել զբոսանքի, ճուտիկս մտածում է, թե տեղ ենք գնում, մեքենայի դուռն է ուզում բացի, կզբոսնենք, կվայելենք այս լավ եղանակը։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը, բաժանորդագրվեք իմ ալիքին, դրեք ձեր լայքերը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։